Թևոսյան Ալիսա Հրայրի, ծնվալում 2002 թվականի հունվարի 25-ին Արցախի Հանրապետության Մարտունու շրջանի Կողոզաշեն գյուղում, Արցախում աշխատել ուսումնել ապահովագրական ընկերությունում, սվերալ և ավարտալում Արցախի համար 1 միջնակարգ դպրոցը, հետո Գրիգոր Նարեկացի համալսարանի քոլեջում լեզուգրականության բաժինը։ Սեպտեմբերի 19-ին 2023 թվականին ես տաննում իլել, մենակում իլել, որովհետև ամսի 16-ին մամաս արդեն դիրքերում այլել, համար 1 այլել, պապաս գյուղում այլել, Կոլխոզաշեն գյուղում, ինքը աշխարհազորային այլել, բայց ես գիտալիսում իլա, վեր ինքը յուրան սմենը չի, ինքը շենումն այլել, այդ պահավ հանգիստում իլա, վեր գոնե ինքը դիրքերում չի, ավելի շատ անհանգստանալիս իլա, վեր մաման կապ չիլել, ժամը մոտավոր 1-ն այլել, արդեն պատրաստվելիս վեր այդ գրաֆիկին այդ հարմարեցրան, պատրաստվա վեր պիտի տանան դյուսկյամ, այդ առաջին պայթյունը վեր իլել արդեն, կշացամ պատվալ ու այդ առաջին պենը փորձամ կապվի մամունը հետ, քույրիկիսնը հետ, ինքը Հայաստանի Հանրապետությունում այլել, գիտացան վեր անհանգիստ այն շատ, պապուս սաղին զանգում տվալ, վեշ մին հետ գրեց հաճում կապվիմ, մենակ քույրիկիսնը հետ, յուրան հետում խոսալ ու ասալում վեր, մամունը հետ խոսե, որտև տիլիֆոնի զարյատկան շատ խրեկ այլել, կարող անջատվար ու լույս չիլել, ասան վեր մամուսն հետ ինք կապվե, գիտա հունցա, հետո տիլիֆոնս անջատվալա, այդ օրը արդեն իրուգյունը, քերիս, մամուս աղբերի, մենակում իլա պատվալում, համարյա սաղ կեցալն ամեն յուրան բարիկամի տոն են, մենակում իլել։ Չէ, ես մենակում իլա մեր պատվալումը, քերիս եկալա, իրուգյուն ինձ տարալ յուրանց նկուղը արդեն, քերիս տղաներն էլ իլել պոստում են, եկալա տարալ յուրանցն հետում իլել, երևի մի 3 օր կապ չիլել, վեշ մին անա գրելիս չում իլա խոսիմ, մենակ քույրիկիսն հետ այլել հնարավորություն, տղ լույսը իլել չի, մաշիների ցնքիլա զարյատկի դինելիս վեր կարին կապվինք, քույրիկիսն հետ այլել կապը, մի 3 օր վեշ մին անա տեղեկություն մամուսանա, պապուսանա իլել չի, նաև աղբերներիս, սաղ իմ աղբերներ, հարազատներ սաղ դիրքերում են իլել այդ օրերին, հետո ամսի մի 3 օր հետո, ամսի երևի 20, չէ 22-ին, երևի ամսին օր քույրիկս զանգատվալ ու ասա վեր մամուն հետ գրեցալա կապվե, խոսալա, ասալա վեր լավա, շրջափակման մեջ են իլել, բայց պապուսանա տեղեկություն իլել չի, շատ պատահական քերիս կինը հեռախոսավուխսերի սկացան վեր իրա քույրը ասալա Ալիսան գիտումա վեր յուրան պապան զոհվալա, այդ պահին լավ չում իլել սկացած, կիացամ դա ինձ ա թվում ու դյուսում եկա կեցամ իմ էմի ստոնը, ու արդեն վեր մղակը պեցում իրա յուրան դեմքերիս ճոկան վեր, պապաս կավեջ արդեն, բայց հնարավորություն իլել չի թեկուզ թաղմանը, վեր կյանք մասնակցինք, ճանապարհն արդեն փակ ա իլել, թողալ չն վեր քինամ, այդ օրը մի քանի ժամ մնացամ էմիս տանը, նոր իրուգյունը քերիս եկալա տարալ յուրանց տուն ու արդեն այդ օրն այլել վեր մամունը հետ կապ այլա գրեցամ խոսիմ,
Այդ օրն մամուն հետ գրեցա խոսիմ արդեն ինքը ամսի 23-ին նոր 23 չէ, հա 24-ից այդքանի օրը շատ վատ վիճակում ենք իրել, պատվալումը եկալն ասավել Մարտակերտցախ կնանոցը արդեն կավեջ, ես գիտելիս մեր մաման տեղա պատվալումը ասում են կնանեք կանվեջ, սպանալ անկեսը ճարում չն, շատ վատ վիճակ ա իրել, ու դրանից հետո արդեն վեր այդ դեպքեր իրել հանգստացալ ինչ որ մամուն հետ գրեցալում խոսիմ, ես յուրան ասամ ինք ասա ես գիտալիս սումիլել օզալչում ասամ ասիկ վեջ մազ վեր ինքը կե ասե բայց դա արդեն գիտալիս ենք իրել մունք ամսի 24-ին նոր մաման վեր պոստեր ակշացալա Միջև էդ էլ դուսնք եկալ ես կեցա մերտոն վեր շեր յորոնին պեն արդեն խոսակցություններ այլա վեր թորքերը քաղաքումնան կեցամ տուն քույրիկս այլա զանգ տված ինքն այլա ավելի շատ լուրերը ասելիս ինչա կատարվում սուտ ինտերնետի բացակայության պատճառով հեռախոսի վեր զարյատկա չլել լուրերը գրելիս չնքիլայիշինք ինքն այլալ ասելիս ինչա կատարվում սա վեր խոսակցություն եկա վեր քաղաքում թուրքեր կան ուտի շատ այլել անհանգստացած վեր տանան դյուս եկացում բիլել տո մաման եկալա 24-ին վեր կշացալա 24-ից 25-ին երևի դուսնք եկալ քել արդեն միջև այդ կեցած ենք իլ այդ այրապորտը վեր լոխվակվածն իլել բեն կեցալնք հետո նորից կեցա տոն ասալն սաղ նորմալ ա ինչ չկա դե ռեսկես կացանք վեր սաղ դուսնկյամ չոր ճանապարհը բեցվալա վեր մարդիկ դուսնկյամ քելուկ արդեն ամսի 25-ին դուսնք եկալ չէ Իսկ այս ասացիա քեզ քույրիկը դասել չէ վեր պապան զոհվալա չէ ես սկացալում քերիս տանում բլել արդեն սկացան վեր քերիս կնեկը տելեֆոնավ յուրան քույրիկին հետ խուսելիս յուրան քույրիկն ասալ ալիսան գիտումա համագյուղացիներն իլել համագյուղացիներ բարիկամն կամ իրուստի ազգակցական կապերով գիտալիսն իլել ես 3 օր հետո գիտացավել պապան զոհվալա ասելիս չնիլել տելեֆոնավ պատահական սկացալում վեր զոհվալա Այսինքն իրան այդ համագյուղացիները ասած են դալ ինքն հա ինքն էլ քերիս կան ասալա վեր քերիս կնեգնել այլա գիտալիսն իլել ասալ չն դե խուսելիս ես սկացալում բայց լավ չում սկացալ համոզված չում իլա վեր մասինա խոսքը դե իրանց էլի ալիսանունավ բարիկամոնին բայց ես անհանգիստում իլել որտեվ կապել չլել ես խոսած չում իլել իրանցն հետ անհանգիստում իլա քեցալում էմիս տոնը բազարին թաղումն են կենում իրանք ես մքել այդ նոր շենքեր այլա կառուցված հա վնավ քեցալում գիտում էլ չում հունցում հսալ այդ վնավում քեցալ հա շտահավոր վիճակ այլա քաղաքում մարդիկ տոն չիլա տեղ չիլա տափերի նստած խառնված յուրեր կեցամ էմիս տոնը տեղ արդեն ասալն վեր հա զոհվալա տատիկս ասում ա վեր ինքը կամավոր ա կեցալ յուրան սմենը չիլել ես եմ իլա գիտես վեր տաննա ասում ա էմիս տաննա իլել շենումը էմին էմիս տեղ ապրում ասում ա դեղ ենք իլել պատվալումը կշացամ տսալ այդ յուրան վեշերը երակալել ասալ ակինամ ընկերունց կողքը քեցալա ու հենց հաջորդ օրը ամսի 20-ի առավոտը զոհվալա շոշկավանքում մոտակայքում իսկ դες ասան այդ օրը հունց հրավերնա իրականում մարդիկ հիմա բնավ
Պոստեր ինչքան իմ տեղեկություններով գյուղից էլի մարդիկ քնիլալ յուրանը հետ վեր այդ պոստերում նիլալ յուրանցնի հետ այլ քեցած ինքը քեցալա յուրան ընկերներին կողքը ու ասում են վեր ինքը բան սնայպերից դետ խփածից ազովա յուրան ընկերին ծրագիր է ծայլել ասում է ինքը պատմալա ինչ արալ, ասում է այդ տարածաշրջանում առաջին թուրքին ինքն է սպանալ ու իրանց թիկունքից են եկալ դիվերսիա այլել դիվերսի զոհ այլել ինքը ավելի շատ ասում է այդ սնայպերը վեր երակալել սպանալա զենքը երակալել ասել տնանում այս զենքը մեր շենը վեճ մինին ասիկ վեճ վեր ես զենք տանում մեր շենը ու հետո դիվերսի հետո ինքն էլ զոհվել արդ յուրան տարածնել են մեր շենին պատվալը դպրոցին նկուղն տարալ յուրան յուրան տարալն շկոլին պատվալը այդ իմ էմիսա պատմում մեր գյուղից էլի զոհերն իլել էմիս ասում է քեցալում ձերքի նշանից է հասկացա վեր պապասա յուրան ձերքի նշան այլել ձերքի նշանից է ու ասում է դաժե քեցալա հերթ կաղնալ վեր այդ դագաղը սարքին ինչ-որ դագաղն սարքալ Արցախի դրոշավ փաթաթալ յուրան գյուղումը իրեն յուրան պապուս մածախբերն էլ 94-93 թվականին է զոհվել պատերազմում 6 աղբերն առաջինը պատերազմ 93 թվականին է զոհվել ազատագրելիս ինքն էլ պաշտպանելիս ամսի 21-ին հուղարկավորալ, չէ, 20-ին զոհվալա, կարծեմ 21-ին իմ աղբերս էլա վիրավորված էլ էմիս տղան, շատ միջև մենք էլ վնը շատ վատ վիճակում Ֆրանսիա քեցալա ինքը բժումների, էլի մեր շենումն այլել, շատ վատ վիճակում էմիսա յուրան այդ վեր էմիս պապուս տարալա հուղարկավորալ յուրան տղանա նելա շատ վիճակում վատ վիճակում այլել պապուս հուղարկավորալա քեցալ վեր տղին ցերավը 18 ամսի 21-ն այլել կարծեմ իսկ կողոզաշեն ինքը օրիշ դեր կողքին իրան հուղարկավորալ յուրան պապուն յուրան պապուն ու աղբորը կողքին հա այդ նույն գերեզմանատանը իսկ աղբերը 23 թվականին չէ աղբերը 93 թվականին հա պատերազմի ժամանակ ազատագրելիս զոհվալա 6 աղբերն ինքը պապաս ամենափոքրն այլել տան տղաներից կպատմենք մեկ էլ այդ դիսկերին օրերին հնցել էր վեր ձեր մաման եկալա ինչ կրալ այդ ապրումները մի պատմեք օրինակ ինչ քիացը զգայիս ձեզներ ինչ կրեցա դուսանիկ կամ ճանապարհը վեր եկալ հնցել էր ինչ էր արել որտեղ մարդիկ այդ դիսկերից կրեցալ ինչ որ դժվարություն արել բենզինը հերիք չուրացնի այդ մասն է պատմենք հնցել էր ամսի 25-ին 24-ին վեր մամաս եկալա մաշին եկալիս նելա վեր կնան եկնելա կշնալիս այդ զինվորական մաշիներից ու ամեն մաշինի մոտիկանալիս ինքլալ ես քերիս կնեգը ու ասեցին կլա մամուսան Ռուզանա ասանք Ռուզանը կարող եմ մաշինում մնացածն է դա ասա չեմ ասած Ռուզան չկա սա մեր կողքի Ռուզան չկա հետո մի պատար հետո մի քանի մաշինա անց ընկացա պատար հետո արդեն իրանց մաշինա եկա անճանաչելի է այլել ինքը մաման ես յուրան հալալ դե վիճակում վատ դասաշ չմիլել
Վեր եկալ անճանաչելի ա ելել, իրան այդ վիճակում տսած չում ելել հալա։ Ну, արդեն խտալ ընկյուրեր ես պատար պիսացամ են հարևանը ասում ա եկալ ա խես լեցինում ուր խանաս, բայց գեմ չում այդ պային վեր պապուս հետ ել ասա ունდեց մերին էլ ուր խած, բայց ուր խնալի այդ պահին գրեցալ չում ես վեր ուր խացան վեր ինքը եկալ ա, բայց ու իրան հետ իմ քեռիս տղերքն էլ են եկալ, իրանք կողքի դիրքերում են ելել։ Ամսի 25-ին արդեն առավոտ դուրս ենք եկալ, շատ դիժեր ենք, երևի 2 օր ճանապարհ ենք եկալ, Շուշվագուից մինչև Բալնիցան երևի 9-10 ժամ քեցալ ենք մենակ այդքան հատվածը։ ու ճանապարհին ինձ էմին վեց աղբեր ընդ ասան պապաս էմիս գնեք զանգը տվալ ասում ա էմիս տղան պայթյունին վախտետ սաբրավկում նայլել ասում ա բանիցային բերալ թահին չկարիս քինաս ես էլ այդ մոտակայքում միլա բայց այդ պահին պայթյունը վերիլել այդ ուտեղ սեսի եկալ ա ուժը բայց հնարավորություն չլա վեր կարիմ հզնիմ միջև Բալնիցան սաղ ճանապարհին անհանգիստ ենք ելել, հետո կապը կորալ ա գրեցալ չում զանգնամ, վեր հսավ ենք վայք, զանգում տվալ արդեն, ասալ են վեր էմիս տղան մահացալ ա, պայթյունին վախտը, ճանապարհին էլ շատ դիժեր ենք եկալ, բենզինի խնդիր ճիշտ ա մեր մաշինին իլել չի վեր այդ պահին, սոտ վեր շատ ա ելել խցանումնեն, շատ դիժեր ենք եկալ, հիշում վեր այդ պայթյունը վեր իլել ա, սկորիներ են իլել կայիս անընդհատ անցքինալիս մեր կողքավը։ Կպատնես այն մասին, որ օրինակ կամ եթե ուզում եք դուք հետո կպատնեիք, որ ձեր վերջերս դա ինքն Ես ում վառալ, հա, այդ ամսի արդեն 21-ին երևի ամսի վեր քեցալում տոն լուրեր չլա մամունանա լուր իլել չի պապուս դեպք հալամ գիտալիս չմիլա վեր կսովալա քեցամ տոն խոսակցություններ այլա վեր պիտի ֆորմեքը վառին ինչ որ կարողա թուրքերի կյամատնին տոն հալամ դուս եկած չինենք դիգիտան խոսակցություններ այլա վեր պիտի սաղ վառին ես քեցամ տոն մամու շորերը ֆորման պենլող դղայլել ֆորմեքը քեցալում դղ մեր հարևանը շտաբի գործանող այլել մի հատ կնեք ասալա մամուն անա ինչ նորություն կա ասամ տեղեկություն չունեմ գիտում չում ասա ես կքինամ ճշտիմ ու զանգ կտամ զանգ տվալ զանգ չի տվալ դե հետո գիտացանք ուժը ինքը խոսալա մաման այդ օրերին հա եսում քեցա ֆորման վառալ չուն ֆորման ես չէ մեր բաձես դոմը փեդեր այլես դիրան փեդերին տակին բայց պատվոգրերը երում կալել արդեն քեռիս եկամ վեր քեռիս տոն տղ վառալ պատվոգրերը սպանիկը բերալա հա ֆորման թողալն տղ փեդերին տակինում դիրել կրեցալ չում վառեմ եթե հանգերց այդ պայն տեղեկություն էլ չլալյուրանանա գիտացալ չում կրեցալ չում վառեմ մենակ դիրան փեդերին տակին պապուն անա ինչ գրալ, ինչ որ պատմիս ինչ սպերալ, ինչ ծրալ դուսան ես կամ ծանր վառում պապուն անա կողքիս երջիլել ինք շենում նայլելու կողքիս իրեր իլել չի նո այդ յուրան տված այդ նվերն այլա մատանին վեր միշտ բայլիսում իլա իմ ձերքիս բայց իրեր
իրեր իլել չի, տատիկս էլ էդ պահին շփոթված ա ելել, պասպորտն էլ չի, դաժե պասպորտը գրեցալ չի յորոն է։ Իրանանա իրեր մենակ յուրան հեռախոսն ա վեր բերան ինձ տվալ ու սոխվելու մասի տեղ եկանք։ Չէ, տատիկս իմ əminներիսն հետ այդ շենումը վեր ունալիսն էլ իրանցն հետ միասին եկալ ա։ Դղան էլի, այսինքն դուս եկավ։ Հա, Դրանցով գյուղից հատուս եկալ հա ինքը։ Իրերից մենակ յուրան հեռախոսն ա։ Ու տեղ եկանք նայլել։ Իսկ վեր եկալ ստոք կպատնի սկզբի շրջանում հենց հավալ կսեպի ծանր արավ էտ ամեն Շատ ծանր ա ելել սկզբի շրջանում եկանք, քույրիկիս տանն քիլել մնալիս մի քանի օր։ Մեծամոր գյուղում ա ելել, տեղ ինքը ապրելիս, տեղ ա ապրում, ամուսնացած ա։ Իրանց տանն են քիլել, շատ պիս վիճակում են քիլել, մենակ քույրիկիս խոխան ա ելել, վեր մըզ պահին ուժ ա ելել տալիս, յուրան տսած չեն քիլել, 6-7 ամսեկան ա ելել, վեր բլոկադից եկանք, արդեն տսալանք։ Եվ ինքն ա մենակ ուժ տալիս իլա վեր, այդքան շատ բեն չանինք, հա, բայց շատ ծանր ա ելել։ Հետո վեր արդեն աշտարակում տոննք վարձալ, հիշում է այդ օրերին մաման կուրտկավ ու կոշիկներ ա վայելել, քանի օր ինքը տիալ ա պարկելիս քույնելիս ու ասա վեր ամեն րոպե սպասում ա վեր պիտի ասին նորից հետ քինամանք։ Դու արդեն ստեղ աշխատանքում ելել, գտած աշխատելիսում ելել, դուսում եկալ, դու ապատար հարմար չիլել էդ ճանապարհ։ Ուսումը ավարտացում իլա քոլեջը, բայց դիպլոմս էլ մնացալ ա դեղ համալսարանում Գրիգոր Նարեկացի։ Պատրաստվեի վեր բարձրագույնի էդի դիմիմ, բայց դե անընդհատ խնդիրներ ա ելել, 20 թվին պրծալ ես, 20 թվականի պատերազմին վախտն ա ելել։ Էլ դրանից հետո արդեն խնդիրներ, հարցեր, գործին հետ գրեցալ չմ համետեղին վեր բարձրագույնի էդի դիմիմ, դրա էդի դիպլոմս մնացած ա ելել դեղ։ Նու դրանից հետո էլ գրեցալ չմ բերինք։ Նու մաման քեցալ համալսարան, ասում ա շատ խառը վիճակ ա ելել, սաղ դիպլոմն են տափերին վերածած, բեն գրեցալ չճարեիմս։ Ստեղ դիմալ չում չէ բարձրագույնի էդել, աշխատանքում իլա, ճարած աշխատելիսում իլել, նու մենք տանանում գործանում։ Իսկ վեր եկալ կստա, օրինակ վերեմ դվենք հրահվարկուլատ, մտածալ չոք վեր լավնի տպասիկ օրինակ վարկավորիկ, քն վեր եկալ կստա ինչ-որ կազմակերպությունների դիմալք վերին և նենց վարկավորիկ։ Չէ, դիմալ չում, նու դեղ վեր հուղարկավոր անինց կե, հնարավորություն էլ չլա խոսիմ վեր, հիբն հուղարկավորում շտեղ, ասում թողալ չն ես քինամ ճանապարհներին սաղ թուրքերն իլել, թաղումին անգամ գրեցալ չում մասնակցիմ, ու դիմալ չում, որովհետև ինքը ինձ թվում ա դեղ յուրան հետի ավելի յուրան հողումը, յուրան պապուն աղբորը կողքին, ես տի մտածում վեր դեղ յուրան հետի ավելի հանգիստ կին յուրան հողումը, հայրենի հողումը, հայրենի գյուղումը։ Հետի չէ դիմալ չում ստեղ ես, ինչ-որ բեների վեր, անգամ եթե հնարավորություն է լինի վեր բերին, ես ոսել չում, որտև ես գիտում վեր յուրան հետի տեղ ավելի լավ։ Մենակ միշտ աղոթում վեր մի չկյան յուրանց գերեզմաններին։ Վեր խնդրի մի հատ պատմություն ա կպատնիս իրան մասին, ինչ-որ զուտ հիշողություն վեր, ուջի վաղտ կամ ինչ-որ պայծար հիշողություն վեր ես պայծրությամբ կհիշիս, իրան մասին որպես հայր ինքն ինձ ծրվի եղել։
կը շատ այլ է սիրելիս գիտում չում լոխ ասում եմ վեր ինձ Լիլիթ իմ քույրիկիս ասում է իմ Էմինեսն ասում վեր էս վերջումն էլ ասում է աշխարհում ամենաշատը վեր ինքը մի քանի տարի մզանա հեռու է էլ Ռուսաստան էլ ապրելիս բայց դի առիթիլ է ծնունդ մարտի 8 վեշմիտի առիթիլ է չի վեր առաջինը միշտ ինքն այլ ամը զանգտալի շնորհավորելիս կամա շատ այլ է սիրելիս գեմ չում կարող այդ ինչ որ ձև նաշել չտվածինի բայց ես գիտում վեր պատմություն ուզում ես բային Կամ վերջին օրերը կարիք հապատում է վերջի օրերին ինձ կերատեսացի կացարարնեք ստփանեք վերջին օրերին բլոկադին են ամենապեն վաղտը չիլալի վեր արդեն եկած այլել ու իրանց միշտ բեն այլել ես վերջի ամիսներին ինքը վեր աշխատավարձ տնալիս այլել իզն այդ կեսն էլիս այլել ամեն ամիս պարտադիր կեսը բհելիս այլել յուրան կեսը տալիս ինձ տա մի քանի ամիս երևի ավանդույթ այլ է տռած յուրան հետի վերջի անգամ վեր հալա մաշին բեն իլալա այդ վախնա վեր եկալա յուրան աշխատավարձին կեսը եկալա տվալ ինձ կեցալ դրանից հետո դի հնարավորություն իլալ չի վեր գա բայց զանգ տված այլել ասա աչքիս մի հատ էշում նստելու այլեր բերին վեր ոնց հաց թխենք որտեվ իլալ չի այլեր վերջի անգամ այդ երևի ամառն այլել հիշում վեր ամառն այլել հունիս հուլիս այդ վաղտերքին վեր տսածում իրալ յուրան դրանից հետո այդ բլոկադին հետի ես ցալչում էլ յուրան տսնամ միջև էդ էլ այդ վերջի պատմությունը վեր յուրան է դիլալա վեր շատ այդ պատմության բենավ ծիծաղած ընկիլա ես նայնքը ես էմի իսանա կեցալում է դավլենի չափելի ապարատը բերալում վեր տատիկիս դավլենին չափինք ու վեճ եսում իլա կրելիս այդ սարքից օգտովին վեճ պապաս վեճը տատիկս էմիս բացատրալա հունց պիտի չափիմ դավլենին ես եկալում ինչքան փորձամ տատիկիս այդ դավլենին ստացվալ չի ու տստի միած սիլիկոնովի ինչ որ բեն այլ է վեր տա շատ կարևոր մասա այդ սարքին իրան ես այդ սիլիկոնովի մասը երում կալա խաղում ռալ գեմ չում ծելելում բեն ու թողա ստոլին հետո տատիկս առավոտ երակացա հվակալ այդ բիները տարալ էմի ստոնը բայց այդ սիլիկոնովի բենը իլալ չի կշացալն ստե սաղավ մաննկյան վեր հորա այդ սիլիկոնովի այդ մասը ես էլ դիզա ջմրթածում իլալ դա արդեն բայց թողածում իլալ սեղանին ստոլին իրան այլել այս պապաս էլ անհետների սկսալա մանկյալը բեն վեր հորա բեն ու ասումա չէ ալիսնի չի եկալ ասումա դրան ազդա տատիկս ասումա կուրցրալ միտեղ դիրալա հիշում չի ու սկսալա իրանցն այդ մանկյալը ու եկալ ինձ թաքուն ասումա ես տսան վեր տուտա ջմրթալը ասումա պրոստո ուզում իրանցանա շուտ ճարի վեր հենց կուրցնի վեր վեշ մինը ճարե վեճ գիտան վեճ վեր տուվս ասումա փչծրալ այդ սիլիկոնը բենը դրան իրանք շատ բեր ծիծաղալնք ասումա ուզում չում գիտան վեր տուվս փչծրալ ուզում շուտ ճարիմ կուրցնիմ վեշ մինը ճարե վեճ իսկ այսքան տարեկան է 52 թաքցնել է երևի շատ մամունանայում թաքցնում որտեվ ինքնամիշտ ինձ ռակզնվում ասում այդքան լեց մերինել ասում այր վեշ մի բեն եթե կրելու չսես պային փոխիս պետ չի այդքան քեզ տանջիս գերեզման չկա գոնե քինաս գերեզմանին լեցինիս հանգստանաս դա շատ դիժեր վախտերին ավելի շատ եռաբլուրում քինամ կոլեկտիվին փորձում ինձ հանգստացնիմ եկեղեցին կյան պարտադիր աղոթում իրան հետի շատ դիժեր կյանք հայրել յուրանը